Ես նախ գտնում եմ, որ առաջին հենց նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրմամբ Նիկոլ Փաշինյանը խախտել է սահմանադրական կարգը, ինչը քրեական օրենսգրքով նախատեսված հանցագազմ է եւ պետք է անմիջապես գործ հարուցված լիներ, նա ընդհանրապես նրա լիազորությունները պետք է դադարեցված լինեն, որովհետեւ եթե օրինակ պետական դավաճանության մասին է խոսք գնում եւ մի շարք այլ հանցագազմերի արկայության, իշխանության յուրացման եւ այլն, սահմանադրական կարգի տապալման մասին արդեն փաստերով արկա են, փաստերն արկա են եւ բացահայտ որևէ լրացուցիչ աշխատանք հետաքրքրություն անելու համար կարիք չկա։ Ինչու եմ այդ նշում, որ տապալվել է սահմանադրական կարգը, որովհետեւ ըստ էության մենք որակում ենք, որ նոյեմբերի 9-ին ստորագրված հայտարարությունը միջազգային պայմանագիր է, իսկ որի արդյունքում նաև արդեն փաստացի ունենք իրավիճակ, երբ նաև Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունն է ոտնահարվել, իսկ միջազգային պայմանագրերը հստակ մեր սահմանադրությունը ներդրած զսպող հակակշռող մեխանիզմներ, որպեսզի բացառեն հենց այսպիսի իրավիճակ, երբ մեկ պաշտոնատար անձը միանձնյա իրեն թույլ կտար մի ամբողջ պետության եւ ազգի ճակատագիր որոշել, կանխելու նպատակով հետեւյալ ներգրաված էր այս process-ին ոչ թե մեկ, այլ մի քանի սահմանադրական մարմիններ։ Պետք է այդ փաստաթուղթը ներկայացվեր սահմանադրական դատարան, ստանալու դրական եզրակացություն սահմանության համապատասխանության տեսանկյունից, պետք է այնուհետև ներկայացվեր ազգային ժողովի վավերացմանը։ Բնականաբար այս գործընթացները չեն պահպանվել եւ միանձնյա իրեն թույլ է տվել Նիկոլ Փաշինյանը ստորագրելու այս հնարավորություն տալիս է, որ հետագա իշխանություն կամ ով կա Սաչեղյալ համարի, թե այս ամեն ինչը այլևս արձանագրվել է պատերազմական գործողություններով։ Այդ հայտարարությունը հայկական մեր օրենսդրության համատեքստում առ-ոչինչ փաստաթուղթ է հենց այս պահին է։ Սակայն տեսեք, այստեղ այն հայտնի եզրույթն են կիրառում, որ ուժն է ծնում իրավունք։ Մենք պետք է կարողանանք չկատարել այդ պարտավորվածությունները եւ ինչպես տենում ենք, բացի այն, որ փորձենք դիմադրել, ունենք իրավիճակ, երբ շարունակում է այս ուժը իշխանության մնալ եւ շարունակում է վերահսկողության տակ պահել, որպեսզի այդ դավադիր հակահայկական կետերը կյանքի կոչվեն։ Այսինքն ինչքան մենք տալիս ենք տարածք, բնականաբար հետագայում խնդիր ենք ունենալու այն վերադառ, ինչքան մենք այդ կետերը կյանքի ենք կոչում, հետագայում խնդիր ենք ունենալու մի եւս մեկ խաղակարդ կորցնում ենք տեղից այսքան ողբերգական, այսքան պարտվողի կեցվածքում լրացուցիչ խաղակարդեր մենք կամուն ենք տալիս, որոնք կարող են հիմք հանդիսանալ մեր գերիների վերադարձման համար։ Մենք անգամ առաջին իսկ հնարավորության պարագայում երկու ռազմական հանցագործների, որոնց Ադրբեջանը ջանք ու եռանչեր խնայել վերադարձնել ուղղությամբ, 14 թվական, որոնք ներ են խուժել, հա, նրանք չէին հանդիսանում գերի, պետք է ընդգծել, նրանք ռազմական հանցագործներ են, որովհետև նրանք պատերազմական իրավիճակում չէին գերեվարվել, նրանք խախտել են Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության սահմանը, ներ էին խուժել, գլխատել էին, հա, հայի, վիրավորել էին մի կնոջ, սպանել էին երեխայի եւ այս պայմաններում Ադրբեջանը մի շարք ամբողջ 14 թվականից ի վեր բոլոր հնարավոր միջոցներով փորձել էր այդ երկուսին հետ վերադարձնել, որովհետեւ սպա են հանդիսանում իրենց բանակում եւ մենք այդ բոլոր խաղակարտերը կամուն տալու հետ միաժամանակ այդ երկուսին են, հա, միանգամից տվեցինք, վերադարձրեցինք եւ եւս մի հնարավորություն կորցրեցինք։ Այո, բնականաբար բոլորս շատ ուրախ ենք մեր 44 գերիների վերադարձով, բայց պետք է հիշենք, որ դեռ հարյուրավոր գերիներ ունենք։ Այո, եւ թվականակը գնալով մեծանում է, հա, մենք այդ ճակատագրերի մասին պարտավոր ենք մտածել, իսկ պարտավոր է առաջին հերթին իշխանությունը նրանց համար պատասխանատվություն է կրում առաջին հերթին իշխանությունը։ Եվ այո, այս պահին էլ օրակարգում է այդ ըստ օգտագործեմ, հա, այդ պարոնի եզրույթը հայտնի օդից կախված լուրերով հունվարի 11-ի եռակողմ հանդիպումը, համաձայն որի պետք է լրացուցիչ պայմանագիր ստորագրվի, որի կրկին համաձայն օդից կախված լուրերի, այդ լրացուցիչ պայմանագիրը արդեն մանրամասնելու է այդ հայտարարության 9-րդ կետը, եթե կհիշեք 9-րդ կետով սահմանվում էր, որ պետք է ապահովի ճանապարհը, որը կկապի Ադրբեջանի արևմտյան հատվածները Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ, որպեսզի եւ առևտրային եւ քաղաքացիների տարանցման հնարավորություն ստեղծվի ըստ օդում կախված լուրերի, այդ ճշգրտվելու է այդ ճանապարհաշինական աշխատանքները, որը կրկին ամբողջովին Մենք տեսնում ենք ճշգրտելու կարիք չկա,
ադրբեջանական կողմը ոնց ուզում է կամ թուրքական կողմը այդպես էլ ասում է հիմա տեսեք ասում են փակենք ճանապարհը չթողնենք Նիկոլ Փաշինյանը գնա 11-ին ինչպես նախորդ անգամ կարող է հերավար այդպես իր համաձայնությունը տա ասել կարևորը դուք համաձայնել եք թուրքերն ու ադրբեջանցիները համաձայնել են մենք տալիս ենք ինչպես հարցն ու փեսան համաձայնել են էլ այնտեղ բան չկա էլ Նիկոլ Փաշինյանն էլ համաձայնի չէ նույն կերպ կարող է լինել հերավար չեմ կարող ասել արդյոք դա ինչքանով է արդյունավետ ըստ էության ամեն ինչ հնարավոր է քանի որ մեզ դեռ հայտնի չի արդյոք հեռավար էր ստորագրվել նոյեմբերի 9-ի հայտարարություն թե անձամբ Փաշինյանը մասնակցություններ ունեցել որևիցե հանդիպման, դեռևս այդ տեղեկատվությունն էլ չի հրապարակվել այդ մանրամասներից մենք զերծ ենք մնացել, բայց նաև հնարավոր է այդ փաստաթղթով օրինակ շրջանառվում են լուրեր, որ լրացուցիչ հայկական տարածքներ են հանձնվելու, օրինակ արդեն Տավուշի շրջանից, օրինակ խոսք գնաց, որ Արարատից Տիգրանաշեն գյուղն է հանձնվելու, այսինքն կապը խզվում է միանգամից Սյունիքի հետ։ Սյունիքի մարզի հետ եւ հասկանում եք հերթական անգամներ հնարավորությունը կա արդեն լուրեր են շրջանառվում, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը արդեն պարբերաբար ոտնահարվելու է։ Այսինքն այս անձը շարունակում է հակասահմանադրական, հակապետական գործունեությունը։ Նիկոլ Փաշինյանը ամեն օր դա, հա։ Եթե կհիշեք մանիպուլատիվ արարքը, որ իրեն թույլ տվեց այդ անձը, վարչապետը, դե յուրե վարչատարածքային բաժանման մասին օրենքին հեղափոխ կատարեց, իր կայքում, իր Facebook-յան էջում տեղադրելով ուժը կորցրած դրույթներ, որպեսզի հիմնավորի հայկական տարածքների հանձնումը նորից կտրվեք, հա, որտեղ բան այստեղ էլ մեծ մանիպուլյացիա կար։ Մեծ մանիպուլյացիան այն էր կայանում, որ Նիկոլ Փաշինյանը, որը իր աջակիցների համար մի շրջան ակտիվության հիմք հանդիսացավ, իր կայքում սկրինշոթեր էր տեղադրել վարչատարածքային բաժանման օրենքից, նշելով այն ժամանակ օրինակ, որ Սոտքը, Որոտանը եւ այլ մի շարք տարածքներ կոնկրետ այդ իր կողմից տեղադրված սկրինշոթերում նշված էր, որ խնդրահարույց են, հա, հարում են ադրբեջանական հանրապետության սահմանին։ Պետք է ընդգծում է, որ այս պահին, եթե դուք բացեք այդ օրենքը, այդ դրույթները, որը տեղադրել է Նիկոլ Փաշինյանը, ուժը կորցրած են ճանաչվել։ Դա զուտ մանիպուլատիվ հնարք է։ Ժուլիկություն է։ Այո, ժուլիկություն է։ Եվ վարչապետի նույն այդ օրենքի համաձայն օրինակ Շուրնուխ գյուղը Սյունիքի մարզի գյուղ է հանդիսանում։ Հայկական տարածք է հանդիսանում։ Պատասխան տա, ինչու է նվիրում այսինքն ձեր ֆեյքային այդ մանիպուլատիվ հերթական շղթայական ռեակցիա, որ նշում եք ինչու եք Թուրքի տարածքը գրավել, հետ վերադարձրեք Թուրքին իր հողերը, որևէ կերպ ձեզ իրավական տեսանկյունով չի ազատում պատասխանատվությունից կամ չի արդարացնում, որ հայկական տարածքները դուք այս պահին հենց օրենքով Սյունիքի մարզի գյուղը հանդիսացող տարածքը դուք տալիս եք թշնամուն առանց որևէ դիմադրության։ Շատ լավ, ես չգիտեմ ինչքանով է տեղին Տիկին Մելիոնես հարցը ուղղել, դուք փայլուն մասնագետ եք, միշտ ամեն անգամ ասում եք, ես մասնագետի, հա, տեսանկյունից կփորձեմ պատասխանել, այնուամենայնիվ ինչ հանգրվանի եք եկել որպես քաղաքացի, հա, Հայաստանի քաղաքացի եմ ես։ Քաղաքացի եմ հարցս ուղղում եւ ինչ լուծումներ եք տեսնում։ Անկեղծ ասած, ես մշտապես, հա, ինչ նախկինում եղել եմ պետական ծառայող, քաղաքական զսպվածության սկզբունքով եմ առաջնորդվել, ինչ այս շրջանում դուրս եմ եկել համակարգից եւ արդեն իմ կարծիքը որոշակիորեն բարձրացել, մշտապես փորձում եմ մնալ մասնագիտական վերլուծության շրջանակներում արտահայտվել, բայց արդեն այն հատվել է, հա, այդ սահմանը։ Ես չեմ կարծում որևէ Հայաստանի Հանրապետության քաղաքացի հայ ընդհանրապես ազգությամբ հայ մարդ կարող է զսպել իր էմոցիաները այն ամենի համատեքստում, ինչ տեղի է ունենում։ Սա մեծագույն ողբերգություն է, մենք բոլորս մեր բոլոր կարողությունները պետք է ծառայեցնենք, որպեսզի փրկենք մեր պետականությունը եւ պետությունը եւ այո, օր ժամ առաջ ամեն լրացուցիչ ժամը այս իշխող ուժի ղեկավարությամբ վնաս է մի լրացուցիչ քարե, որն ուղղված է մեր պետականության կորստին։ Պետք է ժամ րոպե առաջ նրանք հեռանան, որպեսզի կարող ուժերը բոլորը իմի բերվեն, բոլորը իրենց առաջարկեն իրենց օգնությունը, ծառայությունները, բոլոր տեսակի անձնական ամբիցիաները մի կողմ դրվեն եւ փորձեն, այո, իրավիճակը փորձենք ինչ որ կերպով իմի բերել եւ փրկել մեր պետությունն ու պետականությունը։